Բարև ձեզ, եթե դուք դիտում եք այս հոլովակը, ապա ողջունում ենք ձեզ, և վստահենք, որ դուք կամ ցանկանում եք դառնալ ծրագրավորող, կամ էլ հետաքրքրում եք ծրագրավորմամբ և ուզում եք սովորել C++ ծրագրավորման լեզվի որոշակի ունակություններ, որպեսզի որոշակի կարողություններ, որպեսզի կարողանաք տարբեր խնդիրներ լուծեք։ Իսկ ողջունում ենք ձեզ, ասեմ, որ այս ծրագիրը կազմակերպվում է DAB թիմի կողմից, վարելու եմ այն ես, Դավիթ Բաբայանս, հիմնական կայքը լինելու է cpp.do.m կայքը, ինչպես դուք արդեն տեսնում եք ձեր էկրանի վրա, մի փոքր այսօր կխոսենք ոչ թե ծրագրավորումից բուն, այլ մի փոքր կխոսենք մեր կուրսից և ծրագրավորման պատմությունից, և մյուս դասը կհամարենք առաջին դասը, սա ուղղակի որպես այդպեսին նախաբան համարենք։ Այս կուրսերի ընթացքում ուսումնասիրելու ենք C++ ծրագրավորման լեզուն, ինչպիսի լեզու է, նկարագրությունը կտանք ավելի ուշ, հիմա ասեմ ուղղակի, որ մեր կուրսը բաղկացած է լինելու 3 հատվածներից, առաջին մասը կանվանենք ծրագրավորման հիմունքները C++ ծրագրավորման լեզվի հիման վրա, և այն կսովորացնի ամեն ինչ, որպեսզի դու կարողանաք ցանկացած մաթեմատիկական խնդիր և գործողություն կատարել համակարգչի օգնությամբ, ծրագրերի օգնությամբ, և կարծում եմ նրանց համար, ովքեր զուտ ուզում են ինչ-որ գործողություններ կարողանան կատարել ծրագրավորման միջոցով, նրանց համար միայն այս առաջի բաժինն է պետք և պետք չի դրանից առաջ գնալ։ Երկրորդ մասը կանվանենք օբյեկտակողմնորոշմամբ ծրագրավորում C++ ծրագրավորման լեզվի հիման վրա մաս 1, և համապատասխանաբար 3-րդ մասը կանվանվի C++ օբյեկտակողմնորոշմամբ ծրագրավորում C++ ծրագրավորման լեզվի հիման վրա մաս 2-ս։ 3-րդ և 2-րդ մասերը նրանց, ովքեր որ չեն լուրջ ծրագրավորման բավելու կարիք չկա, որ սովորեն, որովհետև այնտեղ բավականին բարդ բաներ ենք ուսումնասիրելու, հա, ավելի շատ սովորելու ենք օբյեկտների հետ աշխատանք, իսկ դա լուրջ ծրագրերում է միայն պետք գալիս, երևի թե կուրսի մասին պետք է ասել այսքանը, կավելացնեմ միայն, որ այն անվճար է ամբողջությամբ, բայց եթե ցանկանում եք աջակցել, կարող եք կապնվել ինձ հետ, հիմա ձեր էկրանի ներքևում կհայտնվի իմ email-ը, այդ email-ի միջոցով կարող եք կապնվել ինձ հետ, կարող եք գտնել նաև Facebook-յան մեր էջը, ինչպես նաև մեր ամբողջ թիմի DAB թիմի էջը, հասցեները նրանց նույնպես այժմ ձեր էկրանի ներքևի հատվածում կարող եք տեսնել, այժմ դրանք կան արդեն, և իթե վերջ այսքանը կուրսի մասին, անցնենք փոքր ծրագրավորման պատմությունից, ծրագրավորումը իհայտ եկավ անցած դարի 40-ականներին, երբ իհայտ եկան հաշվողական մեքենաները, քանի որ նրանք աշխատում էին 0-ների և 1-երի միայն համակարգով, այլ կերպ ասած մեքենայական կոդով, և լուրջ խնդիրներ դժվար էր այդպիսի կոդով ստեղծել, լուծել և ծրագրեր ստեղծել, ուստի ստեղծվեցին մարդկային լեզվին մոտ լեզուներ, որոնք կոչվեցին ծրագրավորման լեզուներ, այն ծրագիրը, որը ծրագրավորման լեզվի տվյալները թարգմանում է մեքենայական կոդի, կոչվեցին կոմպիլյատորներ, հետագայում իհետ եկան ինտերպրետատորները, փոքր տարբերություն ասեմ, ինտերպրետատորը ամեն մի հրահանգն է թարգմանում, ամեն մի տողն է թարգմանում և հետո արդյունքը տալիս, կոմպիլյատորը ամբողջ տեքստն է թարգմանում և արդյունքը տալիս, այսպիսին է տարբերություն, ասեմ, որ ավելի նոր ծրագրավորման լեզուների մեջ երկու կոմպիլյատորներն էլ օգտագործում, երկու տեսակներն էլ օգտագործում են թարգմանիչների, բայց C++ ծրագրավորման լեզվի մեջ միայն կոմպիլյատորն է օգտագործվում, ուստի մենք կոմպիլյատոր ենք օգտագործելու։ Ծրագրավորման լեզուները ըստ իրենց ոճի տարբերվեցին երկու խմբերի՝ բարձր մակարդակի և ցածր։ Ցածր մակարդակի ծրագրավորման լեզուներ ավելի հին լեզուներն են, որոնք ավելի մոտ էին մեքենայական կոդին, բարձրները ընդհակառակը ավելի մոտ են մարդկային լեզվին։ Ցածրներից շատ մեծ հայտնություն ձեռք բերեց assembler ծրագրավորման լեզուն, և բավական երկար ժամանակ այն օգտագործվում էր։ Բարձր ծրագրավորման լեզուները, քանի որ անընդհատ աճում են, նրանք էլ ըստ իրենց ծրագրավորման ոճի տարբերվեցին 3 խմբերի՝ ալգորիթմական, կառուցվածքային և օբյեկտակողմնորոշմամբ ծրագրավորման լեզուներ։ Ես չեմ բացատրի հիմա
ռիթմական եւ կառուցողականը ինչ են իրենց ներկայացնում եւ ինչ առանձնատկություններն են, կարող եք ինտերնետում որոնել, Wikipedia-ն բավականին հետաքրքիր դասեր կան այս ծրագրի վերաբերյալ։ Բայց ասեմ, որ ալգորիթմական հայտնի լեզու է Pascal-ը։ Ծրագրավորման կառուցվածքային, հա, լեզուներ են հայտնի Object Shell, Pascal-ը, Scene, Basic-ը։ Կառուցվածքային են, ինչպես հասկացաք, ավելի միջին, հա, այդ լեզուներն էլ տարբերվում են։ Իհարկե, այդպես չենք ասում, որ ավելի հին են նորեն, բայց հասկանում ենք, որ այդպես է։ Կա, ինչպես նշեցի, արդեն երրորդ տիպը, որը միայն հիմա օգտագործվում է անպայման օբյեկտակողմնորոշմամբ, այս տիպին են պատկանում C++-ը, Object Shell, Scene, Object Shell, Basic-ը։ Բայց ուզում եմ ասեմ, որ ինչքան ծրագրավորման լեզուներ նորանում են, ինչքան մոդեռնում են մեր ժամանակներին, 90-ականներից սկսած, նրանք առնվազն երկու տիպ են պարունակում, իսկ 21-րդ դարի բոլոր ծրագրավորման լեզուները գրեթե ունեն 3 տիպն էլ։ Այդպես օրինակ Java-ն, JavaScript-ը կարելի է ծրագրավորել եւ որպես օբյեկտակողմնորոշմամբ ծրագրավորման լեզվի եւ կարելի է որպես կառուցվածքային։ Ավելի նորերը այնպիսին, ինչպիսին որ Dyn, Go-ն, հա 2006-9 թվականների ծրագրավորման լեզուները ունեն 3 տիպերն էլ, այսինքն անցով կարելի է եւ որպես ալգորիթմական ծրագրավորել եւ որպես կառուցվածքային եւ օբյեկտակողմնորոշմամբ։ Բավականին լայն հնարավորություններ են տալիս, սակայն մենք ուսումնասիրենք C++-ը։ Ինչու C++։ Շատերը պնդում են, որ C++-ը արդեն հնացել է եւ մեռնող լեզու է, բայց կան պատճառներ, ինչու դեռ երկար ժամանակ C++-ը կմնա որպես շատ օգտագործվող լեզու։ Այն ստեղծվել է 1980 թվականին C ծրագրավորման լեզվի հիման վրա, Scene կողմ օբյեկտակողմնորոշմամբ չէր, այլ կառուցվածքային էր, եւ C++-ի հիմնական առավելությունը C-ի նկատմամբ հենց դա է, որ այն օբյեկտակողմնորոշմամբ ծրագրավորման լեզու է։ Որն է C++-ի երկու հիմնական առավելությունները, ասեմ որոնք են։ Օրինակ, ես վերջերս ցանկանում էի ծրագրավորում իրականացնել D ծրագրավորման լեզվի հիման վրա, ասեմ որ D-ն, հա, ինչպես C-ից առաջացավ C++-ը, C++-ից էլ առաջացել է D-ն, հա, նա հաջորդ լեզուն է եւ վստահեմ այդ լեզուն դեռ շատ մեծ ապագա ունի, բայց շեղվենք թեմայից։ Ուզում էի ծրագրավորել այդ լեզվի հիման վրա եւ ստիփաց եղա տարբեր տեղերից, մի տեղից գտնել այնպիսի ծրագիր, որով կարող եմ ծրագրի տեքստը հավաքել համապատասխան ֆորմատով, հետո կոմպիլյատոր տարբեր ծեղերից, հետո որոշակի ներքին, հա, կլասներ պետք է ավելացնեի, որպեսզի աշխատեր այդ ծրագիրը, եւ սկսնակ ծրագրավորողների համար դա բավականին բարդ գործողություն է եւ ամեն մեկը չէ, որ կարող է դա անել։ C++-ը այդպեսի խնդիր չունի, որովհետեւ հենց առաջին տարբերակից, որը լույս տեսավ, Microsoft ընկերությունը արտադրեց Microsoft Visual Studio-ն, որի մեջ ներառում էր նաեւ C++-ը, հենց առաջին իսկ տարբերակից։ Այս ծրագիրը իր մեջ ներառում է, հիմա բացենք, տեսնենք ինչեր են ներառում։ Ներառում է տեքստային խմբագրիչ, որտեղ կարելի է տեքստը ստեղծել, կոմպիլյատորը իր մեջ ներառում, եւ builder-ը իր մեջ ներառում, այլ կերպ ասած թողարկիչ է ներառում։ Սա օգնում է, որպեսզի մենք մեկ ծրագրով աշխատելով կարողանանք ծրագիրը ստեղծել։ Մյուս, ինչպես նշեցի, լեզուների մեծ մասում մի փոքր դա խնդրահարույց է, որովհետև բոլորը չէ, որ ունեն այդ հնարավորությունը։ Ինչ վերաբերում է երկրորդ առավելությանը, դրա համար այսպես փորձենք բացել սա։ Ուզում եմ ասել, որ C++-ը յուրահատուկ է նրանով, որ նրանով կարելի է ստեղծել ինչ ասես։ Ինչեր ասես կարելի է ստեղծել նրանով։ Այստեղ օրինակ տեսեք, պրոյեկտներ կարելի է իրականացնել շատ տարբեր։ Այստեղ տեսեք, նույնիսկ Corel Draw գրաֆիկաներ կարելի է ներբեռնել, Microsoft Office Excel chart-եր, Excel worksheet-եր, PowerPoint պրեզենտացիաներ, Word document-ներ, workspace-եր, հա, պրոյեկտները արդեն ասի, իսկ ֆայլերը ավելի հետաքրքիր են, տեքստային ֆայլեր, research օրինակներ, template-ներ, script-ներ, macro-ֆայլեր, իկոններ, HTML edge-եր,
kursor ֆայլեր, հենց ծրագրային C++ ֆայլեր, class-ային ֆայլեր, bitmap ֆայլեր, binar ֆայլեր եւ active server page-եր։ Հրաշալի ինքը ունակություններ ունի, գրեթե ամեն տեսանկյունից կարելի է իրան օգտագործել եւ դա C++-ի հիմնական առավելություններից մեկն է։ Ուստի վստահ եմ, որ այս լեզուն դեռ շատ երկար մնալու է օգտագործման մեջ։ Երևի այսքանը պատմողական մասից, նշեմ, որ ձեզ այս դասընթացի համար պետք է գալու երկու ծրագիր, որ ունենաք. անպայման Microsoft Visual Studio 6.0 կամ գոնե դրա Microsoft Visual C++ 6.0 ծրագիր, հա, եթե կուզեք ամբողջ ստուդիան ինստալացիա արեք, կամ կուզեք միայն C++-ը ինստալ արեք, եւ Sublime Text 2-ը։ Ասեմ ինչու, Sublime Text 2-ը հրաշալի է թողար redactor է, որտեղ կարելի է տեքստը հավաքել, այստեղ կան շատ տարբեր ֆորմատներով ֆայլեր ստեղծելու հնարություն, այդ թվում նաև CPP ֆորմատով կարելի է ստեղծել, այն անպայման ունեցեք, ուշադրություն եմ ուզում հրավիրեմ, որ Sublime Text 2-ը, ոչ 3-ը, ոչ 1-ը, 2-ը, եւ ուշադրություն դարձրեք Microsoft Visual C++ 6.0, չմի ներբեռնեք 2005, 8, 10, 12 կամ 13 թվականների տեստակները, որովհետև նրանք մի փոքր սինտաքսով տարբերվում են։ Հիմա նաև բացատրեմ ինչու 6.0 եւ ոչ ավելի թարմ տարբերակները, որովհետև 6.0 C++-ի մեջ համարվում է ոսկե ստանդարտը, եւ եթե սովորեք 6.0-ով շատ հեշտությամբ կարող եք ավելի նոր տարբերակներ սովորել, իսկ հակառակը մի քիչ դժվար կլինի։ Համ ամենապարզ տարբերակն է, սա կարելի ասել, մնացածը մի փոքր պետք է ուղղակի, հա, փորձեք հասկանալ տարբերությունները եւ կաշխատացնեք։ Ես կօգտագործեմ նաեւ Notepad++ ծրագիրը, ինչի համար, որպեսզի ձեզ կարողանամ մեծ տարբերակով ցույց տամ տեքստային ցանկացած ֆայլերը, մյուս երկու ծրագրերը, հա, Visual Studio-ն եւ Sublime Text, այսպիսի հնարություններ ունեն այսքան մեծացնելու, եւ այստեղից դու կարող ես հանգիստ տեսնել տարբեր բաներ, ինչ ես կգրեմ, կամ ծրագրերը, որոնք պետք կլինի, որ հավաքեմ։ Այսքանը, շնորհակալություն, որ դիտում եք, եթե, մոռացա ասեմ, որ եթե դուք այժմ դիտում եք այս հոլովակը YouTube-ում, մյուս անգամ չեք կարողանա դիտել, որովհետև մյուս դասից սկսած բոլոր վիդեոները տեղադրվելու են cpp.doc.am կայքում եւ YouTube-ում չեք կարողանա այն գտնել։ Ուստի այցելեք cpp.doc.am, ասեմ, որ տարբերություն չեք զգա YouTube-ով դիտել թե մեր կայքով, որովհետև նույն բազային, նույն թողարկիչի, հա, նույն player-ի եւ նույն բազային հիման վրա է ներբեռնվելու վիդեոները, ուստի մեծ տարբերություն չեք զգա, բայց այնտեղ են տեղադրվելու, այնպես որ այնտեղ այցելեք։ Այսքանը, շատ ուրախ եմ, որ դիտում եք այս հոլովակները, այսքանը հաջողություն, մինչ մյուս դասը։